Չարին տես նում եմ, ես ինձ եմ տաղում, ես ծով եմ լալիս, ստվերս լուրը, բարին տեսնելիս ծով եմ ծիծաղում, ես ծապ եմ տալիս, ստվերս լուրը, ես հրաբուխ եմ, ժայտքում չարիտ եմ, վշտից մերնում եմ, ստվերս լուրը, ավաղ, աշխարն է ստվերս, գիտեմ, թե աշխարն ինքն էլ անզոր մրմուր է։ Նախկին մանկավարժը բազմաթիվ արշակերտների տետրեր է ստուգել, բոլորի ձեռագրերը հասկանում է, Շիրազյան տողերը կարդում է առանց դժվարության, թղթերը մաշված են, թանաքն էլ խամրած, սակայն պոետը խնամքով է գրել։ Մանր կա գրված, կա առաջվա գրագիտությամբ գրված ու ներկայիս, բայց շատ այդպես շատ անընդեռնելի ձեռագիր չէ, բայց ընդյուններ, ասենք սխալներ չկա։ Շիրազյան անտիպ գործերը թվայնացվում են մեկ առ մեկ ընթերցվում, հավաքվում կրիչների վրա ու պատճենահանվում։ Շիրազագետ Սամվել Մուրադյանը դրանք մշակում է, խմբագրում և տպագրման ենթակա հերթական գիրքը պատրաստ է։ Որպեսզի Սամվել Մուրադյանի ժամանակը խնայենք առաջի հերթին և իհարկե պապանվի նաև ծերագրերը, մենք թվայնացնում ենք, օգնում ենք Սամվել Մուրադյանին։ Կարճ ժամանակ անց լույս կտեսնի հուշարձան հայրիկիս գիրքը։ 2010 թվականից մինչ օրս շուրջ 8 գիրք է տպագրվել տարբեր հովանավորների միջոցներով։ Եղել են նաև պետական հրատարակություններ։ Հովհաննես Շիրազի թանգարանի ամենամեծ գոհարը եղել և մնում է Թանթեականը։ Գրվել է ծերագիր 1942 թվականին, նրա մահվանից շատ տարիներ անց տպագրվեց սա Հայաստանում և օրինակը մեր գրքերի մեջ կա, բայց էլի կիսատ, որտեվ մոտ 800 տող պակասում է, ես հույս ունեմ, որ շուտով կտպագրվի արդեն լրիվ Հայաստան թեականը, ինչպես Շիրազի կրճիտագից է դուրս եկել, հին տպագրությունները, որոնք տպագրվել են Բեյրութում և Իրանում, Պարսկաստանում, Իրանում, այստեղ են, դրված են մեր ցուցապեղկի տակ և նաև թարգմանություններ կան, հատվածաբար կա Սիրբարթ Պետրոսյանի ձայնագրությունը, որը չնայած առաջի անգիր արդասանողը, որը մի գիշերվա մեջ անգիր է սովորել, դա Սամվել Մուրադյանն է, հայ գրականության ամբիոնի վարիչը, պրոֆեսորը մեր։ Թանգարանում մոտ 500 անուն նյութ է ցուցադրված, այցելուները բացառիկ հնարավորություն ունեն տեսնել ֆոնդի ցանված լուսանկարները։ Շիրազն ու նմանատեսք լենինականցին գրառմամբ լուսանկարը 1967 թվականին է արվել։ Շիրազը տեսել է նմանակին ու լուսանկարվել, անծանոթը հայտնի դարձավ անծանոթ Շիրազը անունով։ Շատ նման էր այս մարդը Շիրազին, իսկ մեծ տարիքում շատ ավելի շատ էր նման, այստեղ հլա մի քիչ երիտասարդ է։ Ես աշխատում եմ երկրորդ երաշտական դպրոցում և այնտեղ կոլեկաներս, որ գալիս էին դասի, աշխատանք էին գալիս, ասում են, գիտես, Շիրազը հրապարակում նստած էր շադրվանների մոտ, դասս թողնում, վազում է, գնային տեսնեք, գնում է, ես մարդն էր նստած, ասում է, ախր ինքը Շիրազը չէ, շատ նման է, ասում է, ոնց կարող է պատահել, այդքան նման հնարավոր չի, Շիրազն է գիտեր, որ այդ մարդ իրան շատ նման է։ Մեծ ընդգյումրեցու և ժողովրդական պոետի ծննդյան օրը քաղաքային որևէ միջոցառմամբ չնշվեց, հավերժական գարունների արքային այսօր հիշեցին միայն թանգարանում և որոշ դպրոցներում։ Ու վարդերը այդերիս ու գարունը կրծքիս տակ, ու երկիր կհոգուս մեջ, ու արևը աչքերիս, ու աղբյուրները լեզվիս, սարից իջա ես քաղաք, ու քայլեցի խայտալով ու շախտալով մայթերին, մանուշակներ ու վարդեր ու շուշաններ ձյունաթուր։ Կարնանամուտը Շիրազի պոետական ճանապարհի այցեքարտն էր, մորը նվիրված Շիրազյան գովերգությունն անկրկնելի է, իսկ Երազանքի ու Բաղձանքի կետը բանաստեղծի համար մնաց Արարատը։ Այստեղ մտորումներն ու կարոտը միախառնվում են իրար, Շիրազն Արարատ էր երգում, սպասում ու հավատում, որ կտեսնի, կբարձրանա լեռն ու այնտեղից կնայի իր ժողովրդին։ Նազել Ելբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։